եթե մենք յուրաքանչյուրս մտածենք ինչ արարենք, ինչ անենք, որ Հայաստանը լինի ավելի հզոր, մի քանի տասնյակ մարդ միաժամանակ իրար հետևից ինչ շնորհակալություն ասել։ Մարս տեղափոխվելու մասին մտածում ենք, մենք թիմով սկսեցինք մտածել ինչ մեծ արժեք կարող ենք ստեղծել մարդկության համար։ Ճիշտ ասած, երազել եմ դայակ լինեմ։ Այն մարդը, ով կարողացավ Հայաստանը դարձնել ամենա երիտասարդների խորհուրդ կտամ երազել։ Շատ, շատ, շատ կուզեմ, որ բայց ունեմ հնարավորություն, քիչ եմ գնում անում։ Սովորել եմ Երևանի պետական համալսարանում, հետո ամերիկյան համալսարանում MBA եմ փորձել անել, հետո մագիստրատուրան ավարտել եմ ֆինանսների գծով։ Առաքիչ եմ եղել հայրիկիս բիզնեսում, բանակից եկել էի, ուզում էի օգտակար լինեի, վաճառքներ էի անում և նաև առաքում էի իրենց ունեցած ապրանքները։ Հետո աշխատել եմ TX Systems ընկերությունում, հետո LimeTech-ն ենք հիմնել և հետո NorLiwan-ը։ Մենք արդեն 7 տարի LimeTech ընկերությունում հերթերի կառավարման համակարգեր էինք ստեղծում և ներդնում, բայց երբևէ չէինք մտածել ինչա հերթը և որպես խնդիր իրեն չէինք վերաբերվել, որ այդ հերթը պետք է ուսումնասիրել և լուծել իրեն։ Երբ հարց առաջացավ, ինչ մեծ արժեք կարող ենք ստեղծել մարդկության համար, ոնց որ հայաց գցեցինք այն ամեն ինչ, որ մենք անում ենք, և հասկացանք, որ հերթը դա ժամանակի կորուստ է մարդկանց համար, և խնդիր դրեցինք մեր առջև այդ հարցը լուծելու։ Դժվարությունները շատ են, թիմակիցների ոնց որ հետ կապված, տարբեր ճգնաժամերին դիմակայելու հետ կապված, և Հայաստանում նաև դժվար է ֆինանսական ռեսուրսների ներգրավումը, հատկապես 5 տարի առաջ ավելի դժվար էր, քան հիմա։ Եվ նոր ենք սկսում, ոնց որ այդ ամեն ինչի միջով անցել ենք։ Բայց երբ նպատակ ունես, միշտ հնարավոր է լավ թիմակիցներ գտնել, ռեսուրսներ հայթայթել և քայլել դեպի այդ նպատակը։ Կուզեի, որ մարդիկ ավելի իմաստով ապրեին և գիտակցեին իրանց արարիչ լինելու, արարիչ լինելը, և ամեն օր մտածեին ինչ կարող են անել, որ կյանքը բոլորի համար ավելի լավը լինի։ Եթե մենք յուրաքանչյուրս մտածենք ինչ արարենք, ինչ անենք, որ Հայաստանը լինի ավելի հզոր, յուրաքանչյուրս ինչ պետք է սովորի, ում հետ պետք է համագործակցի, որ ավելի մեծ արժեք ստեղծի, տենց շատ ավելի լավ կլիներ։ Գիտության զարգացման համար երևի միջոցները չեն տրամադրել Գևոր Քաշկիս դիմելա ռադիկալ քայլերի։ Եթե 20 միլիոն դոլար շահեի, ես ճիշտ ասած այդ գումարները կներդնեի տարբեր նախաձեռնությունների մեջ, ինչպես դա պատրաստում եմ անել մեր մեծ հաջողությունից հետո Լիվանի։ Ճիշտ ասած, մոտիվացնում է ինձ, ուտում մի քիչ հակառակ, ինձ մոտիվացնում է խնդիրների բարդությունը, այլ եթե իրավիճակը ավելի սրվում է, վատը լինում, այդ ամեն ինչը ինձ ավելի է մոտիվացնում արագություն ավելացնելու և խնդիրները ավելի արագ լուծելու, և քանի որ մեր բիզնես նպատակը նույնպես մարդկանց ծառայելն է, խնդիրներ լուծելն է, և այդ արժեքը Հայաստանին ծառայացնելն է, դա նույնպես օգնում է, որ մենք ավելի արագ լինենք բիզնեսում։ Եթե մեծ խնդիրներ լուծելու առաքելություն վերցրած չլինեի իմ վրա, հաճախ մտածել եմ, որ կուզեի մանկապարտեզի դասերակ լինեի և երեխաների հետ աշխատեի, որովհետև շատ եմ սիրում երեխաներ, երեխաների հետ շփվել, աշխատել, և մտածում եմ, որ թոշակի գնալուց հետո կարելի է դա իրականացնել։ Կյանքում մի պահ է եղել ուսանող ժամանակ, երբ մի քանի տասնյակ մարդ միաժամանակ իրար հետևից ինչ շնորհակալություն ասել մի լավ գործ անելու համար, և այդ նույն օրը զինվորներ են եղել, որոնք ինձ շնորհակալություն են հայտնել
Եվ ես այդ պահը շատ լավ հիշում եմ եւ դրանից հետո որոշել եմ, որ պիտի լավ գործեր անեմ եւ դրանից աճյուկ ստանամ։ Մարս տեղափոխվելու մասին մտածում ենք, որպեսզի հերթերը ծանրաբեռնվածությունը իջացնենք, այլ բանի մասին չենք մտածել երբևէ։ Երիտասարդներին խորհուրդ կտամ երազել, մեծ նպատակներ դնել եւ ձգտել այդ նպատակներին հասնել։ Եվ դրա համար առաջին ամենակարևոր պայմանը դա սովորելն է, կրթվելն է, եւ երկրորդ պայմանը լավ ընկերներ ձեռք բերել, ում հետ այդ ճանապարհը կանցնես։ Այդ ընկերներին պետք է փնտրել, աշխատանք տանել ու ամեն մարդու մեջ փորձել տեսնել թիմակցի, ում հետ կարող ես այդ նպատակները իրականացնել։ Իմ ամենամեծ երազանքը Հայաստանը հզոր տեսնելն է եւ հայ ժողովրդին երջանիկ ապրելը տեսնելը։ Ես ուզում եմ, որ հայ ժողովուրդը իր հայրենիքում երջանիկ ապրի, անվտանգ ապրի եւ արարի այն մեծ արժեքները, որ արարել է դարերով։ Եվ ես որպես հայ մարդ ուզում եմ տեսնեմ իմ ժողովրդիս երջանիկ ապրելը, Հայաստանի հզորությունը, հզորությունը ամեն ինչում, որը որ կապահովի մեզ անվտանգություն եւ կօգնի մեզ արարել ավելի շատ արժեքներ։ Իսկ նյութական պահանջմունքները, ճիշտ ասած, երբ գիտակցում ես, որ մեծ արժեք չեն, սկսում ես շատ ավելի լավ բաներ երազել, քան լավ ավտոմեքենա կամ ինքնաթիռ կամ նավ կամ ինչ-որ մի բան։ Շատ, շատ, շատ կուզեմ, որ երեխաները չհիվանդանային։ Կուզեի, որ այնպիսի դեղամիջոցներ կամ այնպիսի միջավայր մտածեին, որտեղ որ երեխաները չեն հիվանդանում եւ չեն մահանում։ Չարեց։ Я, այսպես ինչ հարց տվի։ Գույն մարդուն չեմ գույն ներկայացնում, որ դա քրքիա երբեք կարիք չեմ ունեցել։ Ինչ սա փետ, անտեսանելի որելն է, դու ինչ կանես հլա։ Սա այդ քո կարմիր գույններ, ինձ դուր չի գալի այն պատասխանը, ինչ որ ես ուզում եմ տամ։ Ախր դա ձերբակալությունից հետո, թե չէ։ Չի ճանաչում, չէ՞, գորը։ Ես ունեմ հնարավորություն, քի չեմ գնում անում։ Ես սովորել եմ համասարան, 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 ինչ եմ սովորել։ Ինչ ասեմ, բարդ հարցեր է տալիս, թե թիթիս բանը չեմ կարող պատասխան։ Չէ, բայց սա անիմաստ բան է, ինչ սա պետք։ Ահա, դա մերելա։ Կրեատիվիտի։